Հայաստանի վարչապետը խոստովանել է, որ ժամանակ է ձգում Արցախյան բանակցությունների վերաբերյալ 2019 թվականին միջնորդներից ստացած առաջարկների փաթեթը հրապարակելու համար։ Այդ առաջարկները բացահայտել Նիկոլ Փաշինյանին մի քանի անգամ հորդորել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ այլ ընդդիմախոսներ։ Բանակցային այդ փաստաթղթերը հրապարակելու մասին այսօր խորհրդարանում հիշեցրել է ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Մանուկյանը։ Հայաստանի ղեկավարը դրանց հրապարակումն ուշացնելու պատճառը բացատրել է այսպես. Ձեզ թվում է, թե այդ 2019 թվականի այդ ձեր գովական առաջարկությունը չի հրապարակվելու։ Ձգում ենք, հանգիստ տեղավորվեք այդ փոცხի վրա, հանգիստ նորմալ տեղավորվեք այդ փոცხի վրա, որովհետև այդ փոცხը նույն տեղը բան անելու, վայրեջք կատարելու, ճշգրիտ նույն տեղը։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Ադրբեջանից պահանջել է մինչև նոյեմբերի 4-ը հաշվետվություն ներկայացնել Բաքվի բանտերում պահվող 23 հայ գերիների պահման պայմանների եւ առողջական վիճակի վերաբերյալ։ Եվրոպական դատարանում հայ գերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանը նշել է, որ ադրբեջանական կողմը դեռ հուլիսին փորձել է խուսափել այս պարտավորությունից, միջնորդելով Միեդին ազատել իրեն հաշվետվություն ներկայացնելու պարտականությունից, սակայն Հայաստանի կառավարության եւ գերիների ներկայացուցիչների կողմից ներկայացված առարկություններից հետո Միեդը մերժել է Ադրբեջանի միջնորդությունը։ Պահանջի հրատապությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ վերջին 3 ամսվա ընթացքում որևէ միջազգային անկախ կառույց չի տեսակցել մեր գերեվարված հայրենակիցներին։ Մենք Ադրբեջանում ունենք պահվող 23 գերի եւ ունենք մի քանի տասնյակ բռնի անհետացած գերիներ։ Նրանց թիվը գերազանցում է 80-ը, հայտնել է միջազգային համեմատական իրավունքի կենտրոնի նախագահ Սիրանուշ Սահակյանը Բաքվում պահվող հայ գերիների եւ պատանների իրավունքների թեմայով քննարկման ժամանակ։ Ըստ Սահակյանի գերիների իրական թիվը գերազանցում է պաշտոնական տվյալները։ Ունենք 23 գերիներ, որոնք գտնվում են Ադրբեջանում եւ ունենք մի քանի տասնյակ բռնի անհետացման ենթարկված գերիներ, բազմիցս խոսվում է 80 անձի մասին, դա ըստ էության իրավապաշտպանների փաստահավաք ընթացքում հաստատված դեպքերն են, ընդ որում սա երբեք չի կարող որակվել որպես սպառիչ թվականակ, առնվազն 80 դեպքի մասին իրավապաշտպանները փաստեր են ներկայացնում եւ հանրությանը տեղեկացնում են, բայց փաստացիորեն այդ թվերը կարող են շատ ավելին լինել։ Սահակյանը շեշտել է, որ Ադրբեջանը հերքում է բռնի անհետացած գերիների փաստը եւ հրաժարվում տեղեկատվություն տրամադրել։ Նա տեղեկություն ունի, որ Բաքվում են խոշտանգումների կանխարգելման եվրոպական կոմիտեի ներկայացուցիչները եւ հնարավոր է այցելել են հայ գերիներին։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանը պատիժը կկրի քրեակատարողական հիմնարկում։ Առաջին ատյանի դատարանի վճիռը օրինական ուժ է ստացել այն բանից հետո, երբ վճռաբեկ դատարանը մերժել է վարույթ ընդունել Ջալալ Հարությունյանի փաստաբանի ներկայացրած բողոքը։ Հարությունյանը մեղավոր է ճանաչվել պարտականությունների կատարմանը վերաբերող զանցանքների մասով եւ դատապարտվել ավելի քան 5 տարվա ազատազրկման։ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ arczepiskopos Մաշալյանի խոսքով Արցախի հարցի բացակայությունը հնարավորություն է ստեղծում Հայաստանի եւ Թուրքիայի միջև ավելի սերտ հարաբերություններ ձևավորելու համար։ Հաշտեցման գործընթացի համար նա առանցքային է համարում կրթական համակարգի բարեփոխությունը, առաջարկելով երկու երկրների դասագրքերում ընդգրկել բարեկամությանը նպաստող տարրեր։ Ըստ պատրիարքի երկու ազգերը պետք է հաղթահարեն թշնամու կերպարը, առաջին պլան մղելով համատեղ հազարամյա պատմության դրական դրվագները։ Սերբիայում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանի հետ հանդիպած Թուրքիայի ընտանիքի եւ սոցիալական ծառայությունների նախարար Մահինուր Օզդեմիր Գյոքթաշին երթվյալ հակահայ է, բացահայտել է թուրքագետ Վարուժան Գեղամյանը։ Նա գրել է, որ թուրք նախարարը ժամանակին ակտիվ քաղաքական գործիչ է եղել Բելգիայում եւ դարձել է այդ երկրի խորհրդարանի առաջին գլխաշորով պատգամավորը, սակայն 2015 թվականին նրան հեռացրել են բելգիական կուսակցությունից։ Հայոց ցեղասպանությունը հերքելու պատճառով թուրքագետը նկատել է, որ հայ պաշտոնակցի հետ հանդիպման մասին թուրքական կողմը որևէ տեղեկություն չի տարածել։ Այս քարոզչական բեմականացումների նպատակը բացառապես հայկական լսարանին մոլորեցնելու, հայ-թուրքական բարեկամության կեղծ տպավորություն ստեղծելու համար են, շեշտել է թուրքագետը։ Թուրքական Turkish Airlines ավիաընկերությունը նախատեսում է կանոնավոր թռիչքներ իրականացնել դեպի Երևան։ Այս մասին հաղորդում են թուրքական լրատվամիջոցները, վկայակոչելով ավիաընկերության հայտարարությունը։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ դեռ հաստատված չեն, ցամաքային սահմանը փակ է։ Հայ-թուրքական բանակցությունները ընթանում են արդեն 3 տարի, սակայն դեռ կոնկրետ պայմանավորվածություններ չկան սահմանների բացման ժամկետի եւ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կրկին
կրկին հիշել է Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ հանդիպումը, միայն թե այս անգամ Թրամփը չի կարողացել մտաբերել, թե Ադրբեջանի ղեկավարից բացի երկրորդ երկրի Հայաստանի անվանումը կամ նրա ղեկավարի անունը։ Ես զանգահարեցի երկու երկրների ղեկավարներին։ Ադրբեջանի նախագահը 22 տարի ղեկավարում է երկիրը, եւ մյուս տղան հիանալի տղա է։ Հենց սկսեցի խոսել նրանց հետ, ես հասկացա, որ մենք լուծելու ենք այս պատերազմը։ Փարաքարի համայնքապետի սպանության համար կալանավորված Նարեկ Օհանյանի փաստաբանը հայտարարել է, որ խորը հակասություն կա քննչական կոմիտեի նախագահի հրապարակային հայտարարության եւ իր պաշտպանյալին առաջադրված իրական մեղադրանքի միջև։ Փաստաբանը հիշեցրել է, որ 2 օր առաջ քննչական կոմիտեի նախագահը հայտարարել էր, որ Նարեկ Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում արերևույթ հանցանքին օժանդակելու համար, բայց Օհանյանին փաստացի մեղադրանք է ներկայացված ոչ թե օժանդակելու, այլ սպանություն կատարելու համար, եւ դատարանն էլ Օհանյանին կալանավորել է հենց այդ հիմքով։ Փարաքարի համայնքապետ Վալոդիա Գրիգորյանի սպանության իրական հեղինակը 20-ամյա Գևորգ Հարությունյանն է, ըստ իրավապահների, որը խոստովանել է հանցանքը, ասել, որ պատճառը եղել է վրեժխնդրությունը։ Սպանությունը կատարել է իր մտերիմ ընկերոջ Գրիգոր Օհանյանի վրեժը լուծելու համար, վերջինիս մահվան մեջ մեղադրելով սպանված համայնքապետ Վալոդիա Գրիգորյանին եւ նրա շրջապատին։ 20-ամյա մեղադրյալը պատմել է, որ 1 ամիս շարունակ հետևել է զոհին, նախապատրաստելով սպանությունը։ Իդեպ իրավապահները խուզարկության ժամանակ հայտնաբերված մարզասրահի քարտի միջոցով են պարզել սպանության հեղինակի ինքնությունը։ Փարաքարի համայնքապետի սպանության մասին խորհրդարանում Նիկոլ Փաշինյանին հարցրել է Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինա Վարդանյանը, արձանագրելով, որ Հայաստանի վարչապետն ու Արցախի մեր հայրենակիցների հասցեին ատելություն տարածող բլոգերը գերպաշտպանված են, իսկ համայնքապետը, որի շուրջ կար լարվածություն, հատուկ պաշտպանության տակ չի եղել։ Ոնց է ստացվում, որ ընդդիմադիր համայնքապետերը կամ հետապնդվում են ձերորով կամ սպանվում են, ոնց որ սպանվեց Վալոդիա Գրիգորյանը։ Ոնց է ստացվում, որ այս երկրում պաշտպանված եք դուք, գերպաշտպանված։ Պաշտպանված է արցախահայություն տարածող բլոգերը, բայց ընդդիմադիր համայնքապետը, որի նկատմամբ կար լարվածություն, պաշտպանված չի։ Ոնց է ստացվում, որ 120 քննիչ ներգրաված են սրբազանին էլ լսելով, էլ չգիտեմ, հետևելով, այն տեղը, որտեղ մի քանի ամիս առաջ ձեր նկատմամբ ջախջախից հաղթանակ կատարվելու վտանգը տենց կար, այդ մարդուն կասկածյալներին ոչ հետևում են, ոչ գաղտնա լսում են, ոչ զենքի գնումն են կանխում, որ սենց սպանություն չունենան։ Այդ ո՞նց է տենց ստացվում ձեր ժողովրդավարության բաստիոնում։ Այդ որ տենց է դուք ավելի լավ խոսեք Պրոշյանի դաշնակցական համայնքի ղեկավարի սպանության մասին, որ լրություն դահլիճում։ մեր օգրոքին չէ։ Լրություն դահլիճ։ Շատ լավ։ Մի րոպե։ Դերից չի կարելի։ Ավելի լավ է խոսեք դաշնակցական Պողոս Պողոսյանի սպանության մասին։ Մեծ ումից եք դուք պահանջում, ում վրա եք մունատ գալի այս սպանությունը չեք ասում բացահայտված։ Ես եմ բացահայտեք եւ դաշնակցական Հրաչ Մուրադյանի սպանությունը եւ բան արեք, պատժեք մեղավորներին եւ մարտի 1-ը վերջը բացահայտեք եւ Պողոս Պողոսյանը եթե բացահայտված հանգամանք չկա բացահայտեք։ Դուք ում վրա եք մունատ գալիս։ Ու ի վերջո դուք տեղ հայտնվեցիք ինչի համար։ Կրկնելու, այն ինչ եղել է, հա? Ավելի վատ ձևով կրկնելու։ Ոսի ինչ հեգնանք, քանի տարի պայքարեցիք, որտեղ հայտնվեք։ 25? Քանի տարի։ Հիմա եկել եք, գնացել եք, պայմանավորվում եք բաների հետ, այդ թշնամական երկրի գլխավոր շտաբից աջակցություն ստանում եք, Ադրբեջանում ձեր մասին երկ կա, ինչ ուզում են տալիս եք, գալիս եք ասում եք դե տղա եք, հեղափոխություն արեք։ Վստահ եմ կանեն, դուք մի քիչ էլ սենց շարունակեք, այս հայտարարությունը մի քիչ էլ անեք, մի քիչ էլ Այլևինը դեմ գնաք վախվորած խոսակ գայք ստեղ առյուծ կտրեք, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը ամեն ինչում կհամոզվի ի վերջո։ Շնորհակալություն ձեզ։ Ձեր ուշադրությանն եմ հրավիրում, որ Փարաքար համայնքի ղեկավարի ցավալի սպանությունը ըստ էության կատարողները առնվազն բացահայտված են։ Թեհրանից անսպասելի դիվանագիտական օդանավ է թռել Մինսկ։ Օդանավում եղել է Իրանի ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղարը։ Տեղեկություն կա, որ Բելարուս այցից հետո նա ուղևորվել է Մոսկվա։ Իրանում հայտարարվել է ռազմական բարձր պատրաստվածության մասին։ Հեղափոխական գվարդիայի հրամանատարն ասել է, որ անհրաժեշտության դեպքում կավելացվի հրթիռների հեռահարությունը։ Ռազմածովային ուժերը բերվել են բարձր պատրաստվածության։ Իրանի արտգործնախարարը հայտարարել է, որ Վաշինգտոնի հետ բանակցություններն ըստ էության փակուղի են մտել։ Այս տեղեկությունների ֆոնին
Միացյալ Նահանգները Մերձավոր Արևելք է ուղարկել վառելիք տեղափոխող բազմաթիվ օդանավեր, դրանց ուղեկցել են ռազմական օդանավերը։ Մի քանի ինքնաթիռ արդեն վայրեջք է կատարել Քաթարի ռազմաբազայում։ Թռիչքների տվյալները ցույց են տվել, որ տեղաշարժվել են այնպիսի տանկերային ինքնաթիռներ, որոնք օդում վառելիք են փոխանցում կործանիչներին ու ռմբակոծիչներին, ինչը կարևոր է հեռահար գործողությունների համար։ Հայտնի է նաև, որ Պենտագոնում տեղի ունեցել բարձր մակարդակի խորհրդակցություն, որի մանրամասները չեն հրապարակվել։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն հայտարարել է, որ Իսրայելի ռազմական գործողությունների սրացման պատճառով ստիպված է ժամանակավորապես դադարեցնել գործունեությունը Գազա քաղաքում։ Կազմակերպությունը նշել է, որ իր գրասենյակը փակել է եւ անձնակազմը տեղափոխել Գազայի հարավ, եւ նույն ժամանակ հայտարարելով, որ պատրաստ է վերադառնալ իրավիճակի կայունացման դեպքում։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն կոչ է արել հակամարտող կողմերին հարգել միջազգային մարդասիրական իրավունքը եւ ապահովել մարդասիրական կազմակերպությունների անվտանգությունը նրանց գործունեությունը շարունակելու համար։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ համաձայնության է եկել իսրայելցի գերիների ազատման եւ պատերազմի բոլոր նպատակներին հասնելու շուրջ։ Միաժամանակ Վաշինգտոնը հրապարակել է Գազայի համար նախատեսված նոր համապարփակ առաջարկ, որը ներառում է անհապաղ զինադադար, բոլոր գերիների ազատում 72 ժամում եւ մարդասիրական օգնության ապահովում։ Այս ծրագիրը նախատեսում է նաեւ համաներում Համասի անդամների համար եւ միջանկյալ կառավարման մարմնի ստեղծում Դոնալդ Թրամփի գլխավորած խաղաղության խորհրդի վերահսկողությամբ։ Թրամփի հերթական ծրագիրը ուրվագծում է նաեւ պաղեստինյան պետության ստեղծման հնարավոր ուղին։ Նեթանյահուն աջակցություն է հայտնել ծրագրին, բայց զգուշացրել է, որ Իսրայելը կշարունակի գործողությունները, եթե Համասը մերժի առաջարկը։ Այս ամենի հետ զուգահեռ Համասի պաշտոնյա Մահմուդ Մարդավին նախապես հայտարարել է, որ ցանկացած նախաձեռնություն, որը կմերժի պաղեստինյան պետականությունը, ամբողջությամբ կմերժվի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը պաշտոնապես դադարեցրել է աշխատանքը։ Վերջին 6 տարվա ընթացքում առաջին անգամ Սենատը եւ Կոնգրեսը չեն կարողացել համաձայնության գալ եւ հաստատել կառավարության բյուջեն։ Ֆինանսավորման վերջնաժամկետը լրանալուն պես հանրապետականներն ու դեմոկրատները անմիջապես սկսել են միմյանց մեղադրել կառավարության աշխատանքի դադարեցման համար։ Հանրապետականները պնդում են, որ դեմոկրատները պետք է պարզապես համաձայնեն ֆինանսավորման ժամկետը երկարաձգել եւս 7 շաբաթով։ Դեմոկրատներն էլ մեղադրում են նախագահ Դոնալդ Թրամփին եւ հանրապետականներին քաոս ընտրելու եւ բանակցություններից հրաժարվելու համար։ Բյուջեն չհաստատելու պատճառը մատչելի առողջապահական ծառայությունների մասին օրենքն է, որը նախատեսում է նաեւ միգրանտների առողջապահական ապահովագրության ծախսերի հոգում։ Հանրապետականները դեմ են դրան։ Հռոմի Պապը խիստ քննադատել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին ներգաղթի կոշտ քաղաքականության համար եւ կասկածի տակ դրել դրա համապատասխանությունը կաթոլիկ եկեղեցու կյանքի սրբության ուսմունքին։ Լեո 14-րդը նկատել է, որ Թրամփը դեմ է աբորտին, բայց միևնույն ժամանակ կողմ, որ ԱՄՆ-ում ներգաղթյալներին ոչ մարդկային վերաբերմունքի արժանացնեն։ Սպիտակ տան մամուլի խոսնակը արձագանքել է Հռոմի Պապի հայտարարությանը եւ հիշեցրել, որ Թրամփի նախընտրական խոստումներից մեկն է եղել քրեական անցյալ ունեցող աբորտի ներգաղթյալների արտոքսումը։ Նա պահում է ամերիկացի ժողովրդին տված իր խոստումը, շեշտել է Թրամփի խոսնակը։ Հայաստանում ԱՄՆ դեսպանատունը հայտնել է, որ կառավարության բյուջեի չհաստատման պատճառով դեսպանատան ծառայությունները կսահմանափակվեն։ Արդեն նշանակված անձնագրային եւ վիզաների ծառայությունները կշարունակվեն, քանի դեռ իրավիճակը թույլ կտա, գրված է դեսպանատան հաղորդագրությունում։ Ֆիլիպիններում 6.9 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Աղետի հետևանքով զոհվել է առնվազն 60 մարդ, 147-ը վիրավորվել։ Երկրաշարժը մեծ վնաս է հասցրել մշակութային ժառանգությանը, մասնավորապես զգալիորեն տուժել է Սանտա Ռոզա դե Լիմայի պատմական թեմական սրբավայրը, որը կառուցվել է 1886 թվականին։ Կադրերում երևում է, որ պատմական շենքը փլատակների է վերածվել։ Երկրի իշխանությունը հայտնել է, որ տարածաշրջանում վնասվել է 22 շենք, իսկ Բոգոյում եւ Սան Ռեմիգիոյում փրկարարական աշխատանքները խոչընդոտվել են հետցնցումների եւ էլեկտրաէներգիայի անջատումների պատճառով։ Երևանի քաղաքապետարանը առավոտից սկսել է ապամոնտաժել Վարդանանց փողոցում գտնվող գնունու շուկայի տաղավարները։ Ըստ Երևանի քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության պետի տեղակալ Ռուբեն Խոջայանի, ապամոնտաժելուց առաջ 3-ից 4 ամիս բանակցություններ են ընթացել տնտեսվարողների հետ, ու ապամոնտաժման հիմնական պատճառը փողոցի երթևեկության ծանրաբեռնվածությունն է։ Արդեն շուրջ 3-4 ամիսա բանակցություններ են գնում, տնտեսվարողները բոլորը խոսել ենք, իրազեկել ենք նախատեսվող աշխատանքների մասին եւ իրենց նաեւ խնդրանքն է բավարարվել, որպեսզի իրենց հնարավորություն եւ ժամանակ տրամադրվի մինչեւ սեպտեմբերի 30-ը, որից հետո իրենց արդեն ապրանքները կտեղափոխեն, կրպակներն ու տաղավարները կազատեն
որից հետո մենք իրականացնենք քանդման աշխատանք։ Քաղաքացիների մեքենաները Տուգանային հրապարակում թալանում են, ահազանգել է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը։ Պատգամավորը բարդակ է որակել ոստիկանության աշխատանքը եւ բերել մի օրինակ, երբ մեքենան 10 ամիս գտնվել է Տուգանային հրապարակում, այն կողոպտել են, պետհամարանիշը հայտնաբերվել է Մայրուղում։ 2026 թվականից Հայաստանում կմեկնարկի առողջության համապարփակ ապահովագրության համակարգի ներդրման առաջին փուլը, որի շահառուկը դառնա մոտ 1.600.000 քաղաքացի։ Այս մասին մամուլի ասուլիսում հայտարարել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նրա խոսքով առաջին փուլում ապահովագրության համակարգում կընդգրկվեն մինչև 18 տարեկան երեխաները, 65 տարին լրացած քաղաքացիները, 18-ից 65 տարեկան հաշմանդամություն ունեցող անձինք, անապահովության 28 եւ ավելի միավոր ունեցող ընտանիքների անդամները, ամսական 200.000 դրամից ավելի եկամուտ ունեցող քաղաքացիները։ Ապահովագրությունից կարող են օգտվել այն քաղաքացիները, որոնք վերջին 183 օրվա ընթացքում բնակվել են Հայաստանում։ Նախատեսվում է համապարփակ ապահովագրության երկրորդ փուլը սկսել 2027 թվականին, իսկ երրորդը 2028-ին։ Ապահովագրության տարեկան փաթեթի արժեքը կկազմի 129.600 դրամ։ Փաթեթում ներառվելու են կանխարգելիչ, վաղ հայտնաբերման ուղղված սկրինինգային ծրագրերը, հիվանդանոցային ծառայությունները, դեղորայքային ապահովումը եւ շտապօգնության ծառայությունները։ Wizz Air ավիաընկերությունն այսօր պաշտոնապես բացել է իր 34-րդ բազան Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանում։ Ընկերությունը նաև հայտարարել է դեպի Եվրոպա 8 նոր ուղիղ չվերթի մեկնարկի մասին։ Բազայի բացմամբ Զվարթնոց օդանավակայանում կտեղակայվի 2 ժամանակակից եւ էկոլոգիապես արդյունավետ օդանավ։ Հոկտեմբեր ամսից կմեկնարկեն թռիչքներ դեպի Պրահա, Համբուրգ, Պաֆոս, Փարիզ, Նեապոլ, Բարի, Բուխարեստ եւ Մեմիմգեն։ Բացի այդ կավելանա դեպի Դորտմունդ չվերթների հաջողականությունը շաբաթական 4 անգամ։ Այս ընդլայնման արդյունքում Wizz Air-ը Երևանից կթռչի ընդհանուր 17 ուղղություններով։ Միևնույն ժամանակ Wizz Air-ը դիտարկում է Վիեննա-Երևան ուղիղ չվերթը չեղարկելու հարցը։ Ընկերության որոշումը պայմանավորված է Վիեննայի օդանավակայանում իրենց բազան փակելու ծրագրով, ինչի պատճառը օդակայանի ծախսերի եւ հարկերի զգալի աճն է։ Ստենֆորդի համալսարանի գիտնականները հայտարարել են, որ հաջողվել է առաջին անգամ վերծանել ներքին խոսքը, այն մտքերը, որոնք մարդն արտասանում է իր մեջ։ Տեխնոլոգիան հիմնված է ուղեղ համակարգիչ ինտերֆեյսի վրա, որը գրանցում է նյարդային ակտիվությունը եւ վերածում է այն տեքստի։ Հետազոտողները նշել են, որ փորձարկումների ժամանակ հնարավոր է եղել մինչև 74% ճշգրտությամբ ճանաչել մտքում արտասանված բառերն ու նախադասությունները։ Նրանք հավելել են, որ համակարգը նաեւ տարբերել է ինքնաբուխ մտքերը, օրինակ թվերի հաջորդականությունը։ Մշակողներն գծել են, որ ներդրվել է մտավոր գաղտնաբառ, որը ճանաչվել է ավելի քան 98% ճշգրտությամբ։ Գիտնականները ասել են, որ տեխնոլոգիան ապագայում կարող է խոսքի խանգարումներ ունեցող մարդկանց հնարավորություն տալ շփվել գրեթե բնական ձևով։ Հնդկական Հայդերաբադի բնակիչ կանայք Գինեսի 2 ռեկորդ են սահմանել ավանդական Բադխուկամա փառատոնի ընթացքում, սովորական տոնը դարձնելով պատմական իրադարձություն։ Սարիները հակներին կանայք պարել են հսկայական ծաղկային աշտարակի շուրջ։ Առաջին ռեկորդը ամենամեծ ծաղկային կոմպոզիցիայի համար է։ Այս աշտարակի բարձրությունը 19 մետր է, լայնությունը 3.3 մետր, քաշը ավելի քան 7 տոննա։ Աշտարակը բաղկացած է 11 հարկից եւ զարդարված է սերմերով, տարատեսակ ծաղիկներով։ Մոտ 300 մարդ է աշխատել մետաղական եւ բամբուկե հիմքի վրա։ Կոմպոզիցիայի հավաքման համար ծախսվել է 72 ժամ։ Փառատոնի ավարտից հետո ծաղիկները սովորականի պես ջրի մեջ չեն գցվել, այլ վերամշակվել են էկոլոգիապես մաքուր արտադրանքների, բուրավետ նյութերի, պարատանյութերի պատրաստման համար։ Երկրորդ ռեկորդը վերաբերում է Թելանգանայի ամենամասշտաբային ժողովրդական պարին, որին մասնակցել է 1354 հնդկուհի։